Եվգենիա Էվոյան Գազարագույն զատիկի կորած գետիկները Մի օր անտառի կանաչ բացատում հայտնվեց Շարլոտա անունան մի գազարագույն զատիկ Բոլոր զատիկները, բզեզիկներն ու սարդիկները հավաքվեցին տեսնելու նրան Վայ, տեսեք ինչ գեշ բզբզում էին բզեզիկները, ապա տեսեք ետ մի կետիկ էլ չունի շշնջում էին սարդիկները, ախը գազարագույն է բղավում է, հռհռում էին կարմիր զատիկները Շարլոտան ինչ ասես չէր անում, որ բոլորի պես գեղեցկանար, թե ելակի մեջ էր թավալվում, որ կարմրի, թե սևուկ միջատների էր մեջքի վրա քշում սև կետիկների փոխարեն, թե լիքը լվիճներ էր ուտում, որ շուտ մեծանա, բայց ոչինչ չէր օգնում, ոչինչ Մի օր Շարլոտան հանգուր լալիս էր մի սնկի տակ, երբ հանկարծ նրան նկատեց իմաստուն ձեր տիկին խխունջը, ինչ է պատահել փոքրիկ զատիկ, տիկին խխունջ, ես չգիտեմ ինչ անեմ, որ գեղեցկանամ, ես այնքան տգեղ եմ և ոչինչ ինձ չի օգնում, ինչ ասեց փորձել եմ, բայց ոչ կետիկներս են հայտնվում, ոչ էլ գույնս կարմրում Սիրելիս, մեր խխունջներից խեցիները տարբերվում են իրարից և ոչ մեկը չի կրկնվում, դա ամեն մեկից յուրահատկությունն է, ասաց տիկին խխունջը, ինչու ես ուզում նմանվել մյուսներին, ախր դու գազարագույն չեք, լալիս էր Շարլոտա, ես ուզում եմ գեղեցիկ լինեմ, ուզում եմ, գիտես քեզ այստեղ է բերել փոթորիկն, այն կողմի հեռավոր բացատից, գուցե այդ ճանապարհին ես կորցրել կետիկները, տիկին խխունջը չհասցրեց մի բառ ավելացնի, իսկ Շարլոտան արդեն երկնքում էր, նա բացականչեց շնորհակալություն և թռավ հեռու որոնելու իր կորած կետիկները Շարլոտան երկար էր թռչում, բայց կետիկները ոչ մի տեղ չէին երևում, նա արդեն հոգնած էր և որոշեց հանգստանալ մի մեծ տեղին ծաղկի վրա, երբ հանկարծ ինչ-որ մեկին դիպչելով, սայթաքեց Վայ դու ով ես, ես զատիկ Կոկոն եմ, իսկ դու քեզնից ինչ զատիկ, ախր դու դեղին ես, իրական զատիկները կարմիր են, սև կետիկներով զարմացավ Շարլոտան, հետո ես դեղին զատիկ եմ, ես այդպես դեղին ծնվել եմ և շատ ուրախ եմ այդ կապակցությամբ Եվ հենց դեղին գույնն էլ իմ ուժը, վառ է և վախեցնում է գիշատի թռչունների, բայց այդպես էլ չասացիր դու ով ես Ես Շարլոտան եմ ու կորցրել եմ իմ կետիկները և իմ իրական կարմիր գույնը, դու կորած կետիկներս պատահաբար չես նկատել մոտ տակայքում, դու այնքան գեղեցիկ, սակայն հիմարիկ զատիկ ես, ծիծաղեց Կոկոն, քեզ կետիկները պետք չէ, որ մենք տարբեր ենք լինում, արի ծանոթացնեմ քեզ հայրիկին, պրոֆեսոր Սիմոնի հետ, կարծում ես նա գիտի, թե որտեղ են իմ կետիկները, դժվար թե, բայց նա հաստատ գիտի, թե ինչում է քո ուժը, թռանք Եվ նրանք թռչեցին դեպի հեռու մեծ ծառը, որտեղ ապրում էր պրոֆեսոր Սիմոնը Սիմոնը մի հսկա սև զատիկ էր, մեջքին երկու մեծ գազարագույն կետերով, այդ ով է քեզ հետ Կոկո հարցրեց նա Հայրիկ, սա զատիկ Շարլոտան է և իրեն քո հօգնություն է հարկավոր, նա որոնում է կետիկները, որոնք երբևիցե չի ունեցել, պրոֆեսոր Սիմոնը նայեց Շարլոտային բոլոր կողմերից ու քահ ծիծաղեց, կետիկներ, հա,
Դու զատիկների առանձնահատուկ տեսակից ես, կետիկները ինչիդ են պետք։ Ես ուզում եմ գեղեցիկ լինել, որ բացատի ընկերները այլևս ինչ ծաղրեն գնան, ես քեզ ցույց կտամ, թե ինչպիսին են լինում զատիկները իրականում։ Սիմոնի տանը մի մեծ տարդոստայնի վրա ամենատարբեր զատիկների նկարներ էին փակցրած։ Կարմիր դեղի գազարագույն սև շատ կետիկներով, ընդամենը մի կետիկով և ընդհանրապես առանց կետիկների քրիր լերწի շալոտայի նման զատիկները բազում տեսակների են լինում ու բնակվում են տարբեր վայրերում, մենք գույնը մեզ պաշտպանում է գիշատիչ թռչուններից և ամեն գույնը գեղեցիկ է ու յուրահատուկ։ Շալոտա, դու կարող ես և կետիկներ չունենալ, բայց դա չի նշանակում, թե տգեղ ես, ուղղակի քո հարևանները իրենց բացատից այն կողմ ոչինչ չեն տեսել կյանքում։ Դու գեղեցիկ ես այնպիսին, ինչպիսին որ կաս։ Ես չքնաղ եմ, վերջապես հասկացավ գազարագույն զատիկը։ Այո, դու չքնաղ ես, Շարլոտա, դու էլ ես գեղեցիկ։ Կոկո, զատիկները պարում և ուրախանում էին, երբ Շարլոտան հանկարծ խնդրեց կարելի է ձեզ հետ մնալ։ Ինչու զարմացավ Կոկոն, միթե չես ուզում վերադառնալ տուն, այստեղ դուք գիտեք, որ ես գեղեցիկ եմ, իսկ այնտեղ ընկերներս չգիտեն այդ մասին և նորից ինձ կծաղրեն, տխրեց Շարլոտան։ Ես գիտեմ, թե ինչ է պետք անել, ասաց պրոֆեսոր Սիմոնը։ Սիմոնը կանչեց տարբեր բացատներից իր բոլոր ընկերների կարմիր դեղի գազարագույն սև կետիկներով և առանց կետիկների զատիկների։ Նրանք բոլոր միասին թռան ճանապարհեցին Շարլոտային դեպի իր բացատը։ Պարզվեց, որ Շարլոտայի կարմիր ընկերները շատ էին անհանգստանում և փնտրում նրան, երբ անհետացել էր։ Տեսնելով Շարլոտայի նոր ընկերներին, նրանք սաստիկ զարմացան և ուրախացան։ Իրենք նաև մի շատ կարևոր բան հասկացան, որ գույնն ու կետիկները բոլորովին էլ կարևոր չեն, կարևոր է, որ ընկերները միշտ միասին լինեն և օգնեն միմյանց։